Ինքը եկեղեցին վանքը վանական համալիրը իմ այսպես ասեմ ուշադրության կենտրոնում հայտնվելու, որտեղ ինքսնախ արշավական եմ, սիրում եմ արշավել դեռ փոքր տարիքից, ժամանակին շատ ակտիվ մասնակցել եմ սկաուտական կազմակերպությանը եւ այդ արշավական լինելու սերը այդ ժամանակվանից արդեն ձևավորվել է ինձ մեջ։ Ու այս վերջի շրջանում անընդհատ գալիս էի այդ գաղափարին, որ կա կառուցելու եւ կա վերակառուցելու ժամանակ, ու անընդհատ մի միտք կար մեջս, որ մեր հայրենիքի համար հիմա մի շրջան է եկել, երբ ժամանակն է պաուզա վերցնել, մեր ժանգոտած զենքերը վերանորոգել, վերականգնել, վերաիմաստավորել եւ հոգեվոր եւ նյութական եւ գաղափարական տեսակետից, ու աղջոց վանական համալիրը դեռ շատ շուտ ես իրա մասին լսել եմ, երբ որ սկաուտ էինք, այս կողքի տարածքները արգելոցի վեդի կողմը շատ հաճախ արշավներ էինք անում, ու ինքս որոշեցի դեռ այդ ժամանակվանից այս վանական համալիրի մասին լսել էի, գիտեի, ու երբ որ առաջի, այսպես ասեմ, ճանաչողական այցը այստեղ կատարեցի, հենց այդ միտքը շատ ավելի սուր մեջ արտահայտվեց, որ մեր հայրենիքի համար հիմա մի պահ, մեր ժողովրդի համար հիմա մի պահ կանգնելու, մեր անցյալը վերաիմաստավորելու, մեր հաղթական անցյալը վերաիմաստավորելու եւ այդ հաղթական անցյալից մեզ ասած ժառանգությունը վերականգնելու ժամանակն է։ Եվ քանի որ այդ միտքը հատկապես այս տարածքում իմ մոտ, այսպես ասեմ, շատ սուր արթնացավ, որոշեցի դրա մասին հրապարակային խոսել եւ առաջարկել, որ այստեղ վերականգնման աշխատանքներ սկսենք։ Սա որպես առաջի, այսպես ասեմ, օրինակ։ Ինքը վանական համալիրը 13-րդ դարից է, ինչպես տեսակ Սուրբ Պողոս Պետրոսի մատուրը վանքն է եւ Սուրբ Ստեփանոսի, եւ կարծում եմ, որ աշվի առնելով այս վանական համալիրի դիրքը, հասանելիությունը եւ կարեւորությունը աղջոց վանական համալիրի, կարծում եմ, որ իրա վերականգնումը բոլոր իմաստներով, եւ հոգեոր իմաստով, եւ զբոսաշրջային իմաստով շատ կարեւոր եւ շատ լավ, ուրեմն, սկիզբ կարա լինի, տեսնենք գաղափարային դրան մակայացել։ Ինչա պետք դրա համար, ինչ է պլանավորում, ինչ է նախատեսում, այնպես ասենք նորոգենք վերականգնենք։ Ես նորոգենք, հա, շատ բանա, նորոգենք վերականգնենք շատ ոչ կոնկրետ է, համաձայնեմ, ես իմ ընկերներին կոչ եմ արել, ինքս իմ ընկերներս, փորձենք մեր սեփական միջոցները ներդնելով, իհարկե մասնագիտական խմբեր ներգրավելով, իհարկե մեր հայ առաքելական եկեղեցու օրնությունը ստանալով, փորձենք այստեղ վերականգնման աշխատանքներ անենք, այսինքն այստեղ եւ մասնագիտական, եւ նյութական, եւ մշակութային ռեսուրսը համախմբենք սեփական օրինակով, ոչ թե այսպես գրեցինք ու նայեցինք, տեսնենք ով կարձագանքի, հենց մենք ինքներս առաջ քայլը կատարելով փորձենք տեսնենք ինչ կշտացվի առաջ Աստված։ Ժամկետների խնդիր կա, ինչ ժամկետներ։ Տեսեք, ժամկետների, ասեմ, ժամկետների խնդիրը այսպես է, էլի, այսինքն սա շատ կոնկրետ մասնագիտական աշխատանք է, աշխատանքի պլանավորում, ճարտարապետությունը, չգիտեմ, այսպես մասնագիտական լեզվով ասած աշխատանքների սմետան եւ այլն, դա շատ զուտ նեղ մասնագիտական հարց է, որը հենց այս աշխատանքների առաջի փուլն է լինելու։ Հենց դա ավարտեցինք, արդեն կարող ենք խոսել նաեւ ժամկետների մասին, բայց այդ փուլը հիմա արդեն սկսվեց։ Այդ փուլը ավարտից հետո արդեն նոր կարող ենք խոսել մոտավոր ժամկետների մասին, երբ
կավարտվի վերականգնողական աշխատանքները։ Այսինքն ամբողջությամբ ուզում եք այս երկու եկեղեցիները վերականգնել, հայ, եւ կարելի ասել, որ դուք ձեր ընկերների հետ պետք է առաջամարտիկը լինեք, պետք է ակնկալվեք, որ ձեզ կմիանան, ճիշտ է։ Այո, այո, հա, այսինքն սեփական օրինակով առաջքայլը կատարել, հույս ունենալով, որ այս լավ հոգևոր գործը նաեւ լավ իմաստով վարակիչ կլինի ու տարածում կստանա։ Այնուհետև եկեղեցուց խոսեցի, իրենց դիմել եք, ում եք դիմել, ում հետ եք խորհրդակցել, խոսել, միջև ես թե։ Մեր, այսպես ասեմ, ես իմ անձնական, ոչ պաշտոնական, զուտ անձնական այն հոգևորականների հետ, ովքեր որ, այսպես ասեմ, ում խոսքը իմ անձնապես իմ համար կարևոր է, իրենց հետ խոսել եմ, բայց սա ոչ թե ես խոսել եմ եկեղեցու հետ պաշտոնապես, այլ իրենց հետ խոսել եմ, որ նման գաղափարին առհասարակ եկեղեցին ոնց է վերաբերվում, ինչ գաղափար կա, եւ բան եմ ստացել, այդ դրական իմպուլսը ստացել եմ, բայց իհարկե դա բավարար չի, բավարար լինելու համար եկեղեցու հետ պետք է խոսել, այսպես ասեմ, հա, օֆիցիալ, եւ անպայման դա կիրականացվի։ Հա, ոչ հրապարակային, որտեղ հրապարակային ես եմ հանդես եկել, բայց ոչ հրապարակային 6 հոգի։ 6 հոգի։ Այո, իմ դեմքով ենք էլի։ Նախ ճանաչելի դարձնելու հետո մի քիչ ավելի, այսպես ասեմ, այս ճանապարհ ինքները դուք եկաք մեքենաներով, այսքան դժվարություններով, դե մի վարկյան պատկերացրեք, որ 100-ամյակներ առաջ մեր նախնիները, մեր հայրերը, ժողովուրդը, սա մենակ կառուցումը հոգևորականները չեն արել, ինչ հոգևոր մոտիվացիա են ունեցել, ինչ հոգևոր մղումներ են ունեցել, որ այս բերեն, ինչ հավատք են ունեցել, իմ համար ճանաչելիությունից բացի հույս ունեմ, որ այդ հավատքի վերարտնասման բան կարա լինի, առիթ կարա դառնա, ինչ որ փոքր, բայց առիթ։